դա ըստ էության պատերազմի հերթական շանտաժն է, որը որ Նիկոլ Փաշինյանը 20 թվականից ի վեր օգտագործում է իր բոլոր քարոզչական նարատիվներում։ Միշտ դրա մասին է խոսքը գնացել։ 21 թվականի ընտրական կամպանիայի մի զգալի հատվածն էլ այդ տրամադրության տակ էր անցկացվում, հիշում եք, Տաուշի 4 գյուղերի հանձնելուց առաջ էլ, երբ գյուղացիների հետ հանդիպում էր կազմակերպվել, այնտեղ ուղղակիորեն գյուղացիներին վախեցնում էր նրանով, որ եթե մենք այս հարցը չլուծենք, 4 գյուղը ինքնակամ չտանք, ապա մի շաբաթից հետո կամ 10 օրից հետո պատերազմ է լինելու։ Այսինքն այս պատերազմի վախի, այս պատերազմի, այսպես ասենք, վախի սինդրոմը, այս գործիքակազմը իր արսենալում է 20 թվականից հետո։ 20 թվականից եւ մինչեւ հիմա էլ դա կա տարբեր բառապաշարով, տարբեր ֆորմատներով, տարբեր ֆոների վրա, այսպես ասենք, տարբեր իրադարձությունների հետ կապված ինքը այդ բանը օգտագործում է։ Հիմա նախընտրական կամպանիայի արդեն բավականին թեժ փուլն է սկսվում, մոտավորապես 2-2.5 ամիս հետո փաստացի արդեն մենք ընտրություններ ենք գնալու։ Հիմա ուղղակիորեն դրա մասին ավելի շեշտակի է խոսվում, հատուկ նույնիսկ ըստ էության հայտարարությամբ է հանդես գալիս, հատուկ եթեր է մտնում այս առումով եւ փորձում է ըստ էության այս թեզը անցկացնելու համար նույնիսկ օգտագործել ընդդիմության չարած հայտարարությունները ընդհանուր առմամբ։ Այսինքն ինչու սեպտեմբերյան պատերազմ, որտեղից է։ Տեսեք, ընդհանուր առմամբ սեպտեմբերյան պատերազմը դա հոգեբանական, այսպես ասենք, հնարք է, որովհետև սեպտեմբերին պատերազմ եղել է, այսինքն երբ ասում է սեպտեմբերյան պատերազմ, հենց միանգամից հարցեր են առաջանում, ասոցիացիաներ են առաջանում եւ շատերի մոտ միանգամից գիտեք, այս բանն է գալիս, միտքն է գալիս, եթե ինքը ասում է սեպտեմբերին պատերազմ է լինելու, ուրեմն հաստատ ինչ-որ մի բան գիտի։ Այսինքն ինքը կարող էր նույնիսկ օրն էլ ասել բանի համար, որպես քաղտեխնոլոգիական հնարք, այո։ Կարող է 27 չասել, 17 ասել, բայց ինչքան, այսպես ասենք, իբր ճշտագույն բան է ասվում, ժամկետ է ասվում, այնքան շատերին թվում է սովորական ընտրողին, որը որ առանձնապես չի խորանում, առանձնապես ոչ տեխնոլոգիաների մեջ, ոչ քաղաքական առօրյայի մեջ, կարծիք է առաջանում, որ եթե ասում է, ուրեմն մի բան գիտի ընդհանուր առմամբ, թե չէ որտից կիմանար իսկապես։ Այսինքն դա ընդհանրապես արհեստական sense բան է, հայտարարություն է, սեպտեմբերին է լինելու թե ինչ։ Այսինքն նույն հաջողությամբ ինքը կարող էր ասել հոկտեմբերին, ուղղակի սեպտեմբերը ասոցիացվում է պատերազմի հետ։